Հայկ Տորոյանը իր Facebook-յան էջում գրառում է. Ասում են Պուտինն է զանգել 17+ պարագլուխներին եւ ասել, որ այդ Բաղրամյան պողոտան արագազատեք եւ ռադներդ քաշեք, քանի որ ասում են, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Ռուսաստանում 2020 թվականի COVID-19-ի եւ մի շարք համաշխարհային տնտեսական ճգնաժամի պատճառով Ռուսաստանի Դաշնությունում մի շարք ռուս քաղաքացիներ գործազուրկ լինելու պատճառով օղի եւ ծխախոտ չունենալով ցանկացել են օրավարձով ժամանել Հայաստանը եւ տեղավորվել աշխատանքի Բաղրամյան պողոտայի վրաններում։ Ուստի Պուտինը չցանկանալով, որ ողջ աշխարհը տեսնի, թե Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները ինչպես են մեկնում Հայաստան արտագնապիցա ուտելու, շտապ կապնվել է 17+ դրակների հովանավորներին, որից հետո հաշված ժամերի ընթացքում Բաղրամյան պողոտան մաքրվեց, իսկ դրամագլուխները մնացին անգործ։ Այժմ նրանք անհամբեր սպասում են